Սենց չի թվում, որ եկել արդեն Արմագեդոն։ Կամ պատերազմ էր գնալ։ Արմագեդոնը իր ժամանակահատվածում լինելու է։ Դա լինելու է Իսրայելի, հրեաների, Երուսաղեմի հետ բախվելով այլ ազգերի։ Դա կլինի ժամանակին, կգա, այդ օրն էլ կգա։ Սակայն ոչ հիմա։ Հիմա Դանիելից հետո է, Նեղի թագավորելու ավարտին մոտենալու հատվածում է լինելու Արմագեդոնը, երբ որ հրեաները ընդունելու են Նեղին որպես Քրիստոսի, որպես Աստծո որդու, իսկ տարիներ հետո, տարիներ հետո նրանք հասկանալու են եւ բացվելու է նրանց, որ դա Աստծո որդին չէր։ Երբ որ այդ ծանր նեղության մեջ նրանք հայտնվելու են ու աղաղակելու են Աստծուն, այդ պահին Տեր Հիսուսը կհայտնվի եւ կիջնի Ձիթենեաց լեռան վրա։ Եւ նրանք կտեսնեն Տիրոջ փառքը, Տիրոջը կտեսնեն եւ նոր մեղա կգան եւ կտեսնեն Տիրոջ ձեռքերի գամած տեղերը, հա, եւ կասեն՝ ինչ գամեր են, գամերի տեղեր են։ Կասի՝ դուք եք ինձ խաչել։ Ձեր մեղերի, խաչած մեղերի, ուրեմն գամերի տեղն է։ Եւ նրանք կողբան, կլացեն եւ սուգ կկապեն, որ նրանք չեն ընդունել Տիրոջը 2000 տարի առաջ, եւ 2000 տարի նրանք մերժած են ունեցել, մերժած են պահել կամ մերժել են Տիրոջը, սպասելով մեկ այլ անձի, ով սուտ Քրիստոսն է։ Այնպես որ ամեն բան իր ժամանակին լինելու է։